Կիդև էրդի դավուսրուլ է բելի ինպրաստրուկտրուլի պրոյեկտի գորշի, մուրադատվիս ոլի էրիս գապարտուեպի սամուշավ է բիրոմ էլցի սեկտեմբրիստույս բոլոսունդը դասրուլ է բուլիղո ամդրոմ դեկրծել դեպա։ Կորից մերի աշի սամուշավ է բիս գաջյան ուրեպիս զուստ մի ձեզեպս արասախել է բեն, թավզարաշույլի սուցղեպաշի արիցյան ռոտիս կադա իղանեն ծխովելց ախալ ոլի էրշի։ Ոպիտյալ ուրի ինպորմացիիտ ոլի էրիս գապարտու Սակնոտ կայխանը դատվի ուպեպա ախալվարիս տարիտորյազի արսեպոր ուրիաշի իսիտ գարի մոշիրած դատիստույս դա զոտաց ասետիսակիս ուրանությում իշեմ ուսատում դիրոբեպի ախիտան կամամ դինարը ամրամոդեն դիտմիս ասուրեմիս պիրասայիս պատարա խարոյզակի է դարջինովի գամուսասորելուլը, նա իմ է դինապցում ուղա խորես պերիոտ չի սամուշավերի դասուրդեպատա դարդի գադավա ախալովորվեշի ապատուրդեպատա։